Ռազմական համալսարանը ընդունված կուրսանտների նոր հերթափոխն է։ Հանգիստ գլորելով ոտքերը գերան կպած տանում են առաջ։ Նախքան երթման արարողությունը նրանք երիտասարդ մարտիկի դասընթացն են սերտում, բայց առաջին անգամ նոր տարբերակով, ոչ թե ռազմական համալսարանի տարածքում, այլ լեռնային տեղանքում, անտառային պայմաններում, ճամբարային հավաքի ձևաչափով։ Տրամադրված ենք շատ մարտական, հաճելի է, բայց դժվար։ Փորձությունները, որը պետք է հաղթահարենք մեր նպատակին հասնելու համար։ Եթե կլենք ուզում ենք դառնանք ապագա լավ հրամանատարներ, ուրեմն յուրաքանչյուրը գնահատել է այդ գործի արժեքը։ Պատվաբեր գործ է, մենք էլ շարունակում ենք։ Ոնց Մոնթեն էր ասում, ու հիմա մեր հրամանատարն է միշտ կրկնում Մոնթեի ասածը. Մի խմեք իմ կենացը, շարունակեք իմ գործը։ Մենք էլ շարունակում ենք Մոնթեի գործը։ Արարյան շատ լեցուն է, ամեն պահ ու ամեն վարկյանը նենց հետաքրքրությամբ է անցնում, որ այն հաջորդ ակնթարթն ու վարկյանը նոր զգացողություններ են քեզ տալիս, որ դու միանգամից մոռանում ես, թե նախորդ մի րոպեին ինչ ա եղել։ Կուրսանտների Արորյան հագեցած է բազմաթիվ դասերով՝ մարտավարություն, լեռնային պատրաստություն, տեղագրություն, հոգեբանական ու մտասևեռման վարժություններ եւ այլն։ Այս ամենի նպատակն է օգնել նորեկներին հաղթահարելու ֆիզիկական ու հոգեբանական դժվարությունները եւ սեփական փորձով համոզվել զինվորական դառնալու պատվաբեր, բայց չափազանց բարդ ու պատասխանատու ուղին կարող են անցնել, թե ոչ։ Մասնագիտական կողմնորոշումս մի փոքր բարդ ուղի է անցել, սկզում շատ բարդ էր կողմնորոշվելը, տատանվում էի ծրագրավորում, լոգիստիկա ու նմանատիպ տարբեր այլ մասնագիտությունների շուրջ։ Երկար մտորելուց ու խորելուց հետո հասկացա, որ չկա ավելի կարևոր եւ նշանակալից աշխատանք, քան քո հայրենիքը, քո հողն ու ջուրը պաշտպանելը։ Եվ ունեմ իմ հստակ նպատակները՝ գնալ առաջ, լինել լավ հրամանատար, հայրենասեր, ինքնավստահ, խիզախ ու իշխով կարող եմ փորձեմ օգնեմ իմ հայրենիքին, իմ երկրին։ Բազմաթիվ մասնագիտությունների շարքից քաջիկն ընտրել է հրետանավորի գործը ու վստահ է, անկախ դժվարություններից հասնելու է իր նպատակին։ Շատ բարդ է, երբ որ քաղաքացիական կյանքից տեղափոխվում ես մի հատ ծառայողական կյանք, դա լրիվ մի հատ ուրիշ աշխարհ է, ու այդ աշխարհի մեջ պետք է փորձես քեզ գտնես, այդ դժվարությունները պետք է հաղթարել, այո, կան դժվարություններ հարմարվողականության հետ, բայց դա ժամանակի հարց է, ու մարդ ինչքան ուժեղ լինի, ինչքան կամքը ուժեղ լինի, նա անպայման հեշտ կհաղթարի այդ դժվարությունները։ Զինվորականի գործը դա խաղոպար չէ, զինվորականի գործը դա շատ լուրջ, պատասխանատու եւ պարտավորեցնող աշխատանք է, եւ դրա հետ մեջ ինչքան պարտավորվածություն, այնքան դժվարություն։ Իսկ այդ դժվարությունը հաղթարելու համար մարդկանց հարկավոր է պարզապես աշխատասեր լինել եւ չհանձնվել։ Կուրսանտները չեն թաքցնում, արգելքներ հաղթահարելու փորձությունները իսկապես բարդ են, մեծ ուժ, կենտրոնացում ու միասնական ջանք են պահանջում, բայց զուգահեռ ընդգծում են, սա զինվորական դառնալու մեկնարկային փուլն է եւ այն պետք է անցնել առանց տրտանջալու, առանց հիասթափվելու երբեմն պատահող անհաջողություններից։ Ես մտածում եմ, տղամարդու համար դժվարությունները պետք է էլի, հնարավոր չէ առանց դժվարությունների զինվորական կյանքում։ Օրորից զգում եմ, որ ես պետք է ավելի լավ անեմ, ավելի կատարելագործված լինեմ իմ գործողությունների մեջ, իմ սպաների կողմից տրված առաջադրանքները պետք է կատարեմ զգոն եւ ուշադիր։ Արենի ու շատերի, այդ թվում նաեւ ռազմական համալսարան ընդունված աղջիկ կուրսանտների համար այս փորձություններն այնքան էլ նոր ու բարդ չեն։ Մի մասը Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանն է ավարտել, որոշներն էլ պաշտպանական գերատեսչության ընձեռած հնարավորությունից են օգտվել։ Ժամկետային ծառայության ընթացքը փոխարինել են ռազմական համալսարանում սովորելու եւ ծառայությունը որպես սպա շարունակելու տարբերակով, կրտսեր սերժանտ Մաթևոսյանի օրինակով։ 6 ամիս ուսումնական զորամասում ծառայելուց հետո նա որոշել է, որ զինվորական գործը իր կյանքի առաքելությունն է։ Այս պահին անցնում ենք հատուկ լեռնային պատրաստության դասը, պետք է հաղթահարեմ այս արգելքը։ Բոլոր դասերը անցնում են շատ հետաքրքիր։ Հրահանգավորվել եմ հրահանգչի կողմից, պատրաստեմ արգելքը անցնելու։ Կարանք հաղթահարենք արգելքը այս պահին։ Վահագն ու մյուս կուրսանտները շուտով կամփոփեն երիտասարդ մարտիկի դասընթացը, ռազմական որոշակի գիտելիքներով ու փորձառությամբ կվերադառնան համալսարան։ Հայրենիքի ապագա պաշտպանների ուսումնական տարին կմեկնարկի զինվորական երթումով։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։